Իդեպ օրվա շոկային լուրի մասին։ Կես գիշերին Բջնիում իր առանձնատանը հայտնաբերվել է Հայաստանի նախկին ոստիկանապետ Հայկ Հարությունյանի դին՝ գլխի շրջանում հրազենային մահացու վիրավորումով։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, կատարվել են քնչական գործողություններ, քննություն է տարվում Հայկ Հարությունյանի մահվան հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Լուրը տարածվեց կայծակնային արագությամբ ու շոկային ազդեցություն ունեցավ։ Ինչու, ինչպես, սպանություն թե ինքնասպանություն, ինչ պատճառով ու մեր ձեռնտու։ Դեպքից անմիջապես հետո ավելի շատ շրջանառվեց ինքնասպանության վարկածը։ Այն կատարվել է նախկին ոստիկանապետին ամրագրված զենքով, ասում են վերջին շրջանում Հարությունյանը իր նման չէր, շատ ինքնամփոփ էր դարձել, ալկոհոլ էր շատ օգտագործում, ասում են Հայկ Հարությունյանին հատուկ քնչական ծառայություն շատ էին տանում բերում, ինչից նա նեղվում էր նաև երկրում ստեղծված իրավիճակից։ Դեպքի օրը ևս ստապ չի եղել։ Նրա տանը գտնվող անձը հանկարծ ձայն է լսել, գնացել տեսել է, Հարությունյանը նստած է բազմոցին, գլխից արյուն է գալիս։ Ինքնասպանության նման է, բայց արյու տես, որ Հայկ Հարությունյանին ճանաչողներին ինքնասպանության վարկածն այնքան էլ համոզիչ չի թվում։ Ասում են, նախկին ոստիկանապետը շատ հավասարակշռված, սառը դատողությամբ, ամուր բնավորությամբ մարդ էր։ Ինքնասպանության վարկածին հակված չէ նաև մարտի 1-ի գործով տուժողների իրավահաջորդների ներկայացուցիչ փաստաբան Սեդա Սաֆարյանը։ Ասում է, քանի դեռ քննություն չի տարվել, ինչու են ինքնասպանության վարկածը որպես առաջնային վարկած շրջանառում, թող քննեն, տեսնենք ինչ է կատարվել։ Հայկ Հարությունյանը 2008-ին եղել է այսպես կոչված միջոցառումների կազմակերպիչը և օպերատիվ խումբը ձևավորվել է նրա և մյուսների համատեղ ջանքերով, և նա լավ իրազեկված էր, թե ինչ է տեղի ունեցել մարտի 1-ին։ Բնականաբար, երբ խոսքը գնում է, որ առավոտվա գործողությունները սարքված գործողություններ են ու համաչափություն չեն պարունակում, միայն այդքանի համար Հայկ Հարությունյանը պատասխանատու էր, սա մեջբերում էր։ Հասկանալի է, որ հաշվի առնելով Հայկ Հարությունյանի հանրային մեծ հնչեղություն ունեցող մարտի 1-ի գործով առանցքային վկա լինելու հանգամանքը, իրավապահ մարմիններից մահվան իրական հանգամանքները պարզելու հարցում առանձնահատուկ հետևողականություն է պահանջվում, ևս մեկի դեպք։ Երևի թե հարկավոր է մտածել հնչեղ քրեական գործերով վկաների ու մեղադրյալների անվտանգության մասին։ Ինչ իմանաս, դեռ ինչեր կարող են լինել։ Լավ մնացեք։